Այսօր չգիտեսինչու այնպես է ստացվել, որ ադրբեջանական թեման պարզապես գերիշխող է դարձել, եւ իրեւ ոչ միայն Երևանում, այլեւ Գյումրիում։ Աղի թե եւի գիտեք, օրեր առաջ հայտարարվեց, որ Հայաստանի երկրորդ քաղաքում անցկացվելու է ադրբեջանական ֆիլմերի փառատոն։ Եվ անմիջապես էլ այդ վիճառույթ նախաձեռնության դեմ բողոքի ալիք բարձրացավ, որը իր գագաթնակետին հասավ այսօր։ Գյումրի մեր գործընկերները այժմ կպատմեն, թե ինչ տեղի ունեցավ այսօր իրենց քաղաքում։ Սեփապիշների մշակույթին։ Ո՜վ։ Գյումրիում ադրբեջանական ֆիլմերի ցուցադրմանը։ Ո՜վ։ Այն պետության նախական, ով չի տիրապետում տարական հյուրընկալության նորմերին, նրա մշակույթին։ Ո՜վ։ Պետք է մշակութային եւ ընդհանրապես երկխոսության մեջ մտնել այն երկրի հետ, որը հարգում է եւ գնահատում քո մշակութային արժեքները։ Այս կարծիքն էր համախմբել փառատոնը բոյկոտող գյումրեցիներին, ովքեր կոչերով ու պաստառներով այսօր դիմավորեցին այս ամենի գլխավոր մեղավորին՝ Խաղաղարար նախաձեռնությունների Կովկասյան կենտրոնի տնօրեն Գեորգի Վանյանին, ով եւ փառատոնի կազմակերպիչն էր, ով կարծես չէր էլ հուզվել տիրող տրամադրություններից, ֆիլմերը ցուցադրելու վճռականությամբ եկել էր Գյումրի։ Փառատոնից հետո ես տալու եմ ասուլիս, փառատոնը չեմ բոյկոտում, փառատոնը նաև մասնակցել ցանկացողներ կան։ Ինչ ծրագրում ասուլիս չկա այսօր, այսօր պետք է լինի ստոպ կինոփառատոնը։ Նույն վստահությամբ էլ Գեորգի Վանյանն ընդունում է զրույցի եկած բողոք ակցիայի մասնակիցներին։ Նախ որոշել էին հանգիստ պայմաններում բացատրել, արտահայտել իրենց դժգոհությունը, հորդորել Վանյանին սեփական կամքով հեռանալ։ Մեզ նման արվեստ պետք չէ, մեզ նման փառատոն պետք չէ, Գյումրին թույլ չի տա այդ ֆիլմերի ցուցադրումը այս քաղաքում։ Ոնց ուզում եք ընդունեք, ինչպես ուզում եք ընդունեք, սա ուլտիմատում եք դիտում, կոպիտ խոսք եք դիտում, մշակույթի շատ կամ քիչ հասկանալու խնդիր եք դնում, ձեր խնդիրն է։ Գյումրին թույլ չի տա, ընդգծված ասում եմ, այդ ֆիլմերի ցուցադրումը, այն էլ փառատոն անվանման տակ։ Զրույցը հանգիստ շարունակել չստացվեց, ներկաների նյարդերը տեղի տվեցին ու բանը հասավ ձեռնամարտի։ Այս ամենից հետո էլ կազմակերպիչը չմտափոխվեց, մոտ 2 ժամ սպասում էր, որ այնուամենայնիվ հանդիսատես կունենա ու ֆիլմերը կցուցադրի։ Իբր հանդիսատեսը պետք է տեղ հասներ Երևանից, որտեղ անցած տարի էին փառատոնը մերժել։ Այդպես էլ գոնե 1 մարտ չհայտնվեց ու կհետաքրքրեր ֆիլմերը։ Խաղաղարար նախաձեռնությունների կենտրոնի տնօրենը մենակ մնաց ֆիլմերի հետ ու գյումրեցների ճնշման տակ ընդունեց փառատոնի տապալված լինելու փաստը։ Այսօր նախատեսված ժամը 15:00 Ստոպ Հայաստանում ադրբեջանական ֆիլմերի փառատոնի դիտումը չի կայանալու։ Վանյանի անվտանգությունն ապահովեցին ոստիկանության Շիրակի մարզի աշխատակիցները, ովքեր նրան ճանապարեցին։ Ադրբեջանական փառատոնի բոյկոտի հաղթանակից հետո նոր ակցիայի մասնակիցներն ավելի հանգիստ վերլուծում են, թե ինչ էր նշանակում ադրբեջանական փառատոն կազմակերպել Գյումրիում։ Մեր հասարակության հոգին չխրվեն նման թուրքա-ադրբեջանական արվեստի ցուցադրումով։ Այդ այսօր պատերազմը չի վերջացել, մենք զոհեր ենք տալիս։ Մեր հայկական կոտորածները թող իրանք ներգայացնեն Բաքվում։ Լուրջ հիմնարձեր ունենք Ադրբեջանի հետ լուծելու եւ շատ վաղ է մտածել մշակութային կոնսենտրացիայի մասին։ Առավել եւս մի ժողովրդի մշակութային կոնսենտրացիայի մասին, որը իմ կարծիքով վանդալներից ոչինչով չի տարբերվում։ Դրա բառաբացույցը մեր մշակութային արժեքների ոչնչացումն էր ազգերի կողմից։ Ադրբեջանական մշակույթի ռոպագանդայի համատեքստում թերևս փառատոնի միայն անունն էր, որի նպատակին ծառայեց։ Ստոպ կոչվող փառատոնին Երևանում, Վանաձորում, նաև Գյումրիում ստոպ ասացին, եւ այդպես էլ այն հայտ մնացին 4 ֆիլմերի բովանդակությունները։ Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։